1950 թվականից Միացյալ ազգերի կազմակերպությունն ապրիլի 7-ը հռչակել է որպես առողջության համաշխարհային օր։ Օրվա ընտրությունը պայմանավորված է առողջապահության միջազգային կազմակերպության ստեղծմամբ։ Օրվա նպատակը մեկն է՝ կարևորել մարդու առողջությունը։ Ընդհանրապես առողջ հիվանդակադրությունն այնքան է գործածվում մեր առօրյական խոսքում, որ մի տեսակ կարծես կորցրել է իր սկզբնական նշանակությունը։ Օրինակ, քաղաքական գործընթացների դժգոհ լինելը կարող է առիթ դառնալ հասարակությանը հիվանդ անվանելու համար։ Վերաբերմունքը տվյալ դեպքում կարելի ասել հիմք է տալիս ենթադրելու, որ մեր հասարակություն իսկապես հիվանդ է։ Կան առողջ ուժեր, դա մոտավորապես մոտ այդ ընտրությունների բանով դա մոտ 30%-ն է, կան հարուցիչները այդ հիվանդությունների, այսպես ասած հիվանդություն առաջ բերող ուժը, դա բոլորս գիտենք, և դա էլի մի 30-40% է, և անտարբերների մի ստվար զանգված, որ անտարբեր է։ Չերը գիտեն, բայց առողջապահության համաշխարհային կազմակերպությունը սահմանել է, թե ինչ է նշանակում առողջություն։ Դա մարդու ֆիզիկական, մտավոր և սոցիալական բարօրությունն է։ Դա նշանակում է, որ առողջ մարդու տրամադրությունը լավ է, թեթև ու առույգ, հեշտությամբ հաղորդակցվում է շրջապատի մարդկանց հետ, ունակ է արդյունավետ աշխատանքի և արագ չի օգնում։ Բայց համաշխարհային սահմանումները մեր երկրում դժվար են տեղայնացվում։ Որևէ երկրում ոչ մեկի հիվանդին չեն ասում, ինչ է բարեկամը չկա, մեզ չհանդիպի, դու մեր հիվանդանոցում չես կարող, բայց բան է սովորի կարծիքով։ Երբ մարդը թերահավատորեն է վերաբերվում սեփական առողջությունը կորցնելու մասին նախազգուշացումներին, գուցե մարդու իրավունքն է, բայց նույնիսկ ամենից վտանգավոր դեպքերում, երբ վտանգ է սպառնում շատերի առողջությանը, մեր հասարակության մեջ կարող են գտնվել մարդիկ, որոնք թերահավատորեն վերաբերվում են սպառնալիքին։ Բրուսելսոյաները դա ուղարկել են իրան չէ, մենք չէ, եւ մեր անունները չէ։ Իսկ մեր կույտը պատկի ժողկատվում այդ տակ կաթը սիրուն ձևի, խմում է։ Ես բրուսելսոյաններ եմ սեսկել։ Այս կման կգային, այդ որ ուղարկել են, ասել են իրան չեն, այդ ղեկավարներն են։ Կարտեսակետ, ըստ որի բժշկական ապահովագրության ներմուծումը կամ պետպատվերի մեծացումը պետք է օգներ, որ մարդիկ ավելի առողջ դառնային, սակայն փորձը ցույց է տալիս, որ առողջ լինելը նախ մտածողության արդյունք է։ Առողջապահական համակարգի ոչ համաչափ զարգացումը մայրաքաղաքի ու մարզերի միջև եղած պրոֆեսիոնալիզմի հսկայական տարբերությունը իրական սպառնալիք են երկրի համաչափ զարգացմանը, ապակենտրոնացմանը, բայց Հայաստանը մի երկիր է, որտեղ առողջապահության առաջին դեմքերը համոզում են մարդկանց համակերպվել առողջապահական անարդարության հետ։ Շատ լավ բժիշկի, եթե ուղարկես մարզ և ինքը բավական պրակտիկա չունենա, ինքը 3 ամսից, կես տարուց, մի տարուց կամ կզբաղվի գյուղատնտեսությամբ կամ ալկոգոլիզմով։ Եվ մենք կորցնենք այդ մասնագետին։ Մարդիկ չեն վստահում բժիշկներին, բժիշկների հիվանդներին, բայց անվստահության շրջանակը սրանով չի սահմանափակվում։ Ասենք դժվար է պատկերացնել այլ երկիր, որտեղ կառավարությունը կդրդեր իր ժողովրդին դատարկել դեղատները, ապա կչեղարկեր դեղերի վաճառքը սահմանափակող որոշումը։ Փոխադարձ անվստահությունը բնականաբար ուղղակիորեն ազդում է բժշկողների և բժշկվողների վրա։ Բուժաշխատողը աշխատում է ծանր պայմաններում, ծանր իրավիճակում, երբ որ մարդիկ իրեն մոտ գալիս են արդեն նյարդայնացած, երբ որ ինքը պետք է այդ պահին կարճ ժամանակահատվածում որոշում ընդունի, որպեսզի այնպիսի բուժում իրականացնի, որպեսզի մարդիկ կյանքը փրկեն, այդ պահին, երբ որ նրան խանգարում են, այդ պահին, երբ որ բռնանում են, միանշանակ նրան թույլ չեն տալիս, որ ինքը զբաղվի իրեն պացիենտով։ Անկախ միջազգային ու համաշխարհային օրերից, առողջությունը մեր ամենից թանկ ունեցվածքն է, որը սովորաբար գնահատում ենք, երբ այլևս չենք ունենում։ Առողջ եղեք։ Գևորգ Եմինտերյան, Սուրանկյան։